Ինչպես Մարջան Բարֆյան, Տափերական յուղից է Մարջանը, անգին քարի անուն է կրում, բայց մեզ համար, չէ, թանկագին քարի անուն ես կրում, մեզ համար դու անգին ես։ Ինչ ես ներկայացնելու։ Կկատարեմ Սայաթ Նովայի Շատ Մարդկոս է երգը։ Խնդրեմ, լսենք Մարջանին։ Yes, yeah, man, has
Շնորհակալություն, շնորհակալություն։ Մարջան Վարֆյան, այս երգի համար տեսնում ենք առաջին 5-ը, երկրորդ 5-ը, երրորդը, չորրորդը, 20 միավոր է ստանում, շնորհավորում ենք քեզ։ Շնորհակալություն։ Կեցես, կսպասենք երկրորդ երգին։